Հանրապետական կուսակցությունը Արցախի հիմնահարցի շուրջ իր դիրքորոշումը չի փոխել։ Բանակցային դիրքորոշումը ինչպեսին եղել է։ Կարգավիճակ տարածքների դիմաց, այսինքն դա միջազգայինորեն ճանաչված Ադրբեջանի կազմից դուրս կարգավիճակն է։ Սա է, այլ դիրքորոշում չկա և չի կարող լինել։ Հանրապետականի ցուցակով պատգամավորի թեկնածու Դավիթ Շահնազարյանն այսօր մեղադրեց ներկայիս իշխանություններին հակաղարաբաղյան քաղաքականություն իրականացնելու մեջ։ Այդ համատեքստում են դիտարկում ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովի դեմ հարուցված քրեական գործը, չնայած վերջինս մեղադրվում է 2008 թվականի մարտի 1-ի գործով սահմանադրական կարգը տապալելու մեջ։ Այն քաղաքականությունը, որ նրանք վարում են Արցախի հարցում, հիմնված է մի բանի վրա, մի բանաձևի վրա։ Իշխանություն Արցախի փոխարեն։ ՀՀԿ թեկնածուն տվյալներ ունի, որ մայիսից սկսած Նախիջևանի հետ շփման գծում Ադրբեջանը դիրքեր է առաջ տվել, իսկ Դուշանբեի հանդիպումից հետո ճանապարհներ են ստեղծել, որոնք կենսունակ կդարձնեն այդ դիրքերը։ Բլուրների մեծ մասը, մի մասը արդեն պատրաստ են, մյուս մասում գնում է շինարարությունը։ Ընդհանրապես նման տիպի շինությունները, ասում են, ունեն կրկնակի նշանակություն և պաշտպանվելու և հարձակվելու համար։ Մեր Լեռնային Ղարաբաղի հակամարտության կոնտեքստում, հաշվի առնելով թե հայկական կողմերի քաղաքականությունը, այն իմաստով, որ հարձակում չի նախատեսվում, և Ադրբեջանի քաղաքականությունը, որը գիշեր ցերեկ խոսում է նոր պատերազմի մասին, այս բլուրները, այսքան ծախսատար բլուրները ունեն բացարձակապես հարձակողական նշանակություն։ Դավիթ Շահնազարյանը սպասում է, որ Նիկոլ Փաշինյանը արձագանքի Ադրբեջանի գործողություններին, որը ըստ նրա չի լինում։ Իդեպ հանրապետական պատգամավորի թեկնածուն այսօր վարչապետի պաշտոնակատարին բանավեճի հրավիրեց հանրային հեռուստաընկերության ուղիղ եթերում։ Եթե այսօր նա եթերի չկայացա, չեկավ, ուրեմն դրանով իսկ կապացուցի, ինքը կապացուցի, որ այն ինչ որ այստեղ այսօր հնչեց իմ կողմից, դա բացարձակ ճշմարտություն է։